Ինչպես կնահատեք եւ կմեկնաբանեք Հիկմետ Հաջիևի այգին կոմի հարվածների վերաբերյալ ակտիվիտերյան գրառումը, ես արդեն արձագանքեցի, դա սադրանքի հող նախապատրաստող հայտարարությունը, ինչպես մենք տեսանք, դա տեղի ունեցավ Վարդենիսի դեպքով արդեն մի քանի օր առաջ եւ նույն բանը կատարվում է հիմա, եւ ավելացնեմ, որ շատ հետաքրքիր մի նուրբ հարց կա, որ փաստացի Ադրբեջանը շատ հաճախ Արցախի սահմանային տարածքները ճանաչում է որպես Հայաստանի հող։ Հաճախ զինվորները, լուսանկարներ են հրապարակում եւ փնտրում։ Գիտեք, ժողովուրդ ջան, պատերազմը եւ Սաստիկ ու ինտենսիվ պատերազմ եւ այս պարագայում ուրեմն հոսպիտալները, բուժ հիմնարկությունները աշխատում են 24 ժամ առանց հանգստի, եւ կարող են լինել բազում նման դեպքեր, որ ուշ հայտնաբերվեն մարդիկ, ուշ գտնվեն կամ սխալ տեղեկություններ հաղորդվեն վիրավորվելու կամ զոհվելու վերաբերյալ։ Խնդրում եմ ըմբռնումով մոտեցեք, մաքսիմալ աշխատում ենք կարճ ժամանակում այդ սխալները շտկենք եւ հնարավոր է սխալներ թույլ չտանք։ Խնդրում եմ ասացեք, Ստեփանակերտը հրետանային հրետակոծման ենթարկվում, թե ուրիշ միջոցներով։ Հրթիռային։ Հրթիռային։ Կիրառվում են սմերչ, կիրառվում է պոլոնես, կիրառվում են կասիրգա, թուրքական, նմանատիպ հեռահար միջոցներ։